հարցեր ունեք, տվեք, կամ պրոստը ռեալիզացիայի խնդիր էր։ Հա, բենը պրոստը ասենց աշխան բարձրացնելու խնդիր էր big inter-ով։ Կարելի է ցիկլուսով big inter-ը գրել, կարելի է ասենց Python-ով ինպես, ոչինչ այս բանը այս ցիկլը պետք չի, կարելի է պրոստը գրել 2-ի n անգամ n աստիճան հանած 1 ու բացանել ճիշտ կլներ։ Եթե հարցեր չկան, ասենք Գեորգին, հա։ Իսկ ես սովված եմ ուղղակի։ Ինձ էլ ներեցել եմ սովված։ Հատերես մեզ կանաչ որ ամբողջ ինքները, հա։ Okay, այս խնդիրի ասում են հետևյալը, որ մենք հաջորդակարություն ունենք, որտեղ կարելի անել add, take կամ swap։ Add-ը վերջից ավելացնում, հա, take-ը վերջից հանում է, swap-ը երկու կեսերը տեղերով փոխում, հա։ Ու այնպես որ եթե բանը երկու կեսերը անհավասար են, փոքր կեսը առաջինն է, ոչ թե երկրորդը։ Այսինքն դետերմինիստիկ է, վերջում պետք է տպել։ Ասում եմ որ նկատենք է որ պետք է ամեն գործողություն լինի շատ արագ, այսինքն մոտավորապես օմեգ կամ նույն ստեղումից երևի լոգ-ն էլ չանցնի, քանի որ 16 է ֆրեների քանակը կամ կարող է log-ը մազով անցնի։ Ամեն դեպս դրա մասին էլ չմտածենք։ Ու եթե վեկտոր պահենք սովորական, գիտեմ, այդ ու take-ը ունենք կանենք, pop-back, push-back ունենք։ Բայց swap-ը չենք կարող, swap-ը օին է վեկտորում։ Վեկանեք 4-ով կեսերը տեղերով փոխենք, դա ամեն գործողությունն է, այսինքն time limit-ը մեզ գարանտիրվում է։ Նորեկողների համար ասեմ, որ երբեք պետք չի հույսը դնել նրա վրա, որ կարող է տեստերը բարի լինեն, չէ՞, եթե իրացա որ 16 է, այդ նշանակում է մտածում եք swap-ը որ օին անեմ կարող անցնի, չի անցնի։ Էլեմենտների կեսը insert կանեն add-ով, rost, հետո կեսը պրոստը անում է swap-եր կգան, չէ՞, այնքան որ տես վատ corner case-ն է, ու ոչ մի ձև չեք կարող տալիս ու կարան այդ add ու swap-երը երբեք խառը լինեն, ոչ без վարիանտ։ Այսինքն պետք է մի բան մտածենք, որ swap-ը արագ աշխատի։ Հենց որ ունենք ինչ-որ խնդիր, որտեղ ալգորիթմը պարզ է, ալգորիթմ ունենք, բայց time limit-ի ինչ-որ խնդիր ունենք, որ data-ի հետ եք աշխատում ու մի բան չի երիկում, նշանակում պետք է մտածել ինչ-որ data structure-ների ուղղությամբ։ Առաջինը հիշում ենք, այսը կոդին կհասնենք, հետո կբացեմ։ Առաջինը մտածում ենք standard data structure-ների մասին։ Այսինքն vector, set, map, unordered set, map, list, ինչ կարամ ես այսօր փրկի ես իրավիճակում։ Եթե ոչինչ չկարում, փորձում ենք մտածել ինչ ավելի հեռու, ես ասենք գիտենք ինչ-որ advanced data structure-ներ փորձենք իրանց ինտեգրենք, կամ եղածների հիմա վրա ինչ-որ կուտիկներ անենք։ Հիմա այս խնդրի իդեան հետևյալն է, դեքը լավ հիշում եք։ Կամ լավ չեք հիշում, դե ինչ ասեմ։ Կարաս մի հատ գրես deck ինձ թվում է նկարը կբերի։ Ոչմ deck-ը ինքը հետաքրքիր մի բան է, ինքը պատկերացրեք vector, հա, որի ամեն էլեմենտ ֆիքսած չափի array է։ Ինքը ասած ոնց որ array-ների list է ավելի շուտ։ Կա deck-ի նկարը։ Ոնց սիրուն վիզուալիզացիա։ Բայց ճիշտ եմ, չէ՞ ասում։ Ոնց որ միջից այ հեսա։ Օպլա։ Պետք է մի քիչ մեծացնել։ Ոչմ նայեք, ինքը ասած բանը, որի ամեն էլեմենտը բանը իր հերթին array է, բայց այդ array-ների չափերը միշտ ֆիքսած են։ Դրա հաշվին իր մոտ ինդեքսով դիմել է օմեգա ոնց որ վեկտորում, համարյա նույն արագությամբ աշխատում ինչ-որ վեկտոր, այսինքն ինքը ասած վեկտորն է, կարելի ասել նա մաքսիմալ կղ, բայց ոչ այդքան։ Հիշողությունները այդպես մաս-մաս անընդհատ են, ինքը ունի pushback, popback օմեգա աշխատող, ինքը ունի push front, pop front օմեգա աշխատող, այլ էս իր հատկության հաշիվ, ինքը ասած կտորն ոնց է վեկտորը ասած փոշից տեղեր չէ պահում, որի հաշվին pushback-ը օմեգա լինի։ Հիմա դեպքի մոտ համ սկզբից համ վերջից այդպես ազատ տեղեր են, որտեղ ինքը կարող է ազատ array ավելացնի իր ֆիքսած չափի։ Դրա հաշվին ամոթ այդ գործողությունները օմեգ են։ Բայց ինքը ասած պլացեբո չի, էլի։ Իր մոտ այդ օմեգները, վեկտորի օմեգները, բան այսինքն էս էլ օմեգ վեկտորն էլ է օմեգ, բայց այդ կոնստանտ ժամանակը կա ինչ-որ ժամանակ տանում է։ Հիմա վեկտորի մոտ այդ ամեն ինչը ավելի արագ է։ Ինդեքսով դիմելը ավելի արագ է, հա, ինդեքսով բանով դիմելը հաստատ ավելի արագ է, այստեղ ինքը pointer-ներ է գումարում, բան անում ու մի քանի հատ էլի։ Ու պլյուս այդ ամեն ինչի վեկտորը ավելի քիչ հիշողություն է ծախսում։ Վեկտորը ավելի քիչ հիշողություն է ծախսում, ու սրա օմեգա դրա հաշվին է, որ ինքը այս array-ները ֆիքսած չափի են, այսինքն ամեն անգամ էլեմենտը, որ բրծնում է 1000 ավելացնում, ինքը մի հատ էս կտորից ավելացնում վերջից, էլի։ Այս ֆիքսած չափի, ինչը ավելի դանդաղ է, քան վեկտորի դեպքում հիմնական pushback-ը, նույնիսկ push front-ից, էլի, այսինքն շատակի վեկտորը միջինում այդ ամեն ինչի համար ավելի արագ է։ Deck-ի հիմնական դիմում ենք այն ժամանակ, հենց որ մեզ պետք է front-ը ու push front, էլի, ոնց որ pop front, push front։ Ու deck-ի հիման վրա կա երկու շատ հայտնի ինստրումենտներ, ադապտերներ, այդից technique-ը,
որոնք կարող է թվում որ data structure են, բայց չէ, իրանք adapter են համարվում։ Ինչով է adapter-ը տարբերվում container-ից, որ ինքը ինչ որ ներքին լոգիկա չունի, ինքը ոնց որ վեկալում է ինչ որ պատրաստի container, ոնց օրինակ deck-ն է, ու իր վրա wrap անում, ուրիշ API, որ ոնց որ կարա ինքը որպես tag ձևանա, չէ, հանգիստ։ Կոպիտ ասած ինչ-որ ֆունկցիաներ հանում է մեջից, ասում է, ըհը, ես թազա data structure եմ։ Հա, կամ ասենք մի քիչ մոդիֆիկացնում անունը բաները։ Հիմա parz է որ deck-ը որպես tag կարանք օգտագործենք։ Fallback ունի, pushback ունի, ոնց որ vector-ը նույնիսկ կարանք tag-ի պես աշխատենք deck-ը։ Որպես query ինքը կարող աշխատի, որովհետև իրան պետքա pushback ու pop front, որը երկուսն էլ ինքը ունի ու omega-ում են աշխատում։ Դրա համար deck-ը by default օգտագործում է adapter-ների կողմից։ Ու adapter-ների հիմնական տարբերությունը container-ների հետ նրանում է, որ adapter-ին դուք ինքներդ կարող ասեք, թե ինքը տակից ինչ օգտագործի։ Այսինքն դուք կարող եք իրան փոխանցեք այդ container-ը, որի հիման վրա ինքը կառուցվելու է։ Եթե ինքը ունի համապատասխան ֆունկցիաները, որը ստանդարտով բանում է սպეციფიკացիա լինում, որ հետաքրքրինի կարող նայեք։ Ուրեմն հետգան deck-ին, այսինքն ինչ հասկացանք deck-ի մասին, կարող որ ինքը ունի push from pop front, որոնք omega-ն ունի, pushback pop-back, որոնք omega-ն ու index-ով դիմեն։ Հիմա նայեք ես ինչ եմ անում, ես ի սկզբանե ինդիան հետևյալն է։ Իմ հաջորդականությունը ասեն երկու կեսով կպահեմ։ Առաջի կեսը մի deck-ի մեջ, երկրորդ կեսը մյուս deck-ի մեջ։ Նենց ոնց որ ինքը ասում է, որ իմ մոտ ու այս բոլոր container-ները, deck-ը, vector-ը բան, ունեն member ֆունկցիա get swap։ Այդ get swap-ը աշխատում է omega-ում։ Դուք հիմա կմտածեք, ոնց պատասխանը սենց է, ինքը տակից այդ հիշողությունը ոնց է, բան pointer-ների տեսքով, չէ՞։ Ինքը պահում է այդ pointer դեպի հիշողությունը, ոնց է vector-ը, պահում է pointer այդ dynamic array-ին, որը heap-ի մեջ է։ Հիմա vector-ի swap անելու համար պետք է պրոստը size-երը, capacity-ները swap անել, մեկ էլ pointer-ները տեղերով swap անել։ Չէ՞, ոնց որ այսքան դու ասես, okay, դու ցույց տուր հիմա այս հիշողության վրա, դու էլ ցույց տուր այս հիշողության վրա։ Ես պետք է հիշողությունները copy անել տեղերով փոխել։ Ես պետք է պրոստը member-ները փոխել, որոնք սա omega են։ Այսքան հələ ֆիքսեցինք։ Հիմա նայում ենք ինչ եմ անում։ Swap-ը արդեն դառնում է parse բան։ Ես ունեմ երկու կտոր, իրանց պրոստը տեղերով swap եմ անում։ Բայց ինձ պետք է նաև մի հատ ուրիշ բան։ Հիմա ես այստեղ կարևոր իդեան այն է, որ առաջի կտորը լինի կամ երկրորդին հավասար կամ երկրորդից մի հատ մի էլեմենտով քիչ, որ swap-ը միշտ ճիշտ աշխատի։ Դրա համար ես ամեն գործողությունից հետո անում համապատասխան բալանսավորումներ։ Ունեմ երկու հատ բալանսավորում գրած։ Միջով այս բալանսավորումներին նայելը, արի մենք դրանք մնացած իդեաներին նայենք, մնացած ֆունկցիաներից abstract նայենք։ Այդ բանը վերջից էլեմենտ ավելացնում երկրորդ կտորի մեջ, չէ՞, որտեղ երկրորդն է վերջինը։ Ու էլի բալանսավորումն է կանչում ես ավելի մանրամասն կնայենք, take-ն էլ բանը, եթե data այս case ապելան պետք է handle անել, խնդրում նշված է որ կարող է data-արկի վրա take կանչվի, եթե այս if-ը չունենամ, մոտ այս fallback-ը undefined behavior-ը։ Fallback եմ անում վերջի էլեմենտը, չէ, երկրորդ կտորի էլի, ու այն կանչվում է բալանսավորումը։ Print-ը պրոստը երկու կտորների հետևից տպում է։ Այսինքն բալանսը ինչ էր անում։ Այսա կնայենք բալանսները ինչ են անում։ Նայեք, եկեք մի հատ նայենք սկզբից բալանս 1-ը։ Բանը այդ take-ի մեջ եթե դու ստուգում ես փորձում որ դատարկ լինի, եթե ասենք մի հատ էլեմենտ ակումոց, ստացվում է կոմոդ առաջի փորձում մի հատ էլեմենտ է, գործում չկա։ Չէ, հիմա տենց չի կարելի, հիմա միշտ երկրորդի չափ, բանը երկրորդի էլեմենտ, երկրորդս ավելի շատ էլեմենտ ունի կամ երկրորդի size-ը միշտ մեծ կամ հավասար է առաջին size-ից մոտ։ Բալանսավորման հաշվով։ Մի էլեմենտ ունես ինքը երկրորդ կեսում է կոպիտ ասած։ Իմոտ sense-ը, քանի որ swap-ի ժամանակից փոքր կեսը մեծի հետ է պետք փոխել։ Իմոտ երկրորդ part 2-ը միշտ ավելի մեծ է, քան առաջինը, կամ իրանք իրար հավասար են, կամ երկրորդի մեջ մի հատ էլեմենտ ավել է, որ swap-ի ժամանակ ոչ մի լոգիկայից պետք չունի դեռ։ Swap-ը մի անգամից լինի։ Հիմա եկեք նայեք, մեր արի դինանք բանին, edit-ին, նայեք edit-ի ժամանակ ինչ կա լինի։ Edit-ի ժամանակ եթե իր երկու դեպք են դիտակում, այսօր part 1-ի ու part 2-ի size-երը հավասար են։ Այդ վաղ երկրորդի մեջ եթե ավելացնում եմ, իմ ուզած պայմանը չի խախտում, չէ՞, երկրորդի մեջ մի հատ էլեմենտ շատ է։ Բայց եթե երկրորդի մեջ մի հատ էլեմենտի սկզբանը շատ էր, երկրորդի մեջ դառնում է արդեն երկու էլեմենտ շատ, ինչը լավ չի։ Դրա համար գնում ենք արդեն balance 1-ի կոդին։ Balance 1-ի կոդն էլ հետևյալն է։ Երկրորդի առաջին էլեմենտը, մի րոպե, balance 1-ը հեսա։ Ասում եմ, եթե իրանց size-ը 1-ից մեծ է, այսինքն 2 է, նո լոգիկայից հետո կարող կամ 1-ը լինի, այսինքն այս դեպքում կարող մաքսիմում 2 լինի։ Ես վեկանում եմ երկրորդի առաջի էլեմենտը, իրան ոնց որ տանում եմ առաջինի վերջ, ոնց որ երկրորդ կտորի սկզբի էլեմենտը տանում եմ բան առաջի մասից մեջ։ Ու երկրորդի մեջ էլ այդ առաջի էլեմենտը ջնջում եմ։ Այստեղ մեզ պետք է deck-ի top front-ի հատկությունը, որ ինքը omega լինի։ Okay, balance Առաջին մի հատ հարց, եթե առաջին օրինակի ժամանակ ուրեմն կիսը
բանը մեր առաջին կեսը 1 2 4-ն է, երկրորդը 3 5 8, բայց երբ որ taking անում 8-ը հանում ենք, պետքա մի հատ էլեմենտ push front ենք անում բանին, խոսքը AD ժամանակը take-ը չի էսի, հենց որ դու երկրորդ կեսի էլեմենտները, ասենք կոմը sense էր, առաջի կեսում 1 2 էր, երկրորդ կեսում 3 4 5 էր, այդ վաղ ամեն ինչ տոշնի է, մի հատով մեծ է երկրորդ կեսը, բայց եթե մի հատ էլեմենտը լես add անում, օրինակ համար 6-ը, կոմը կծածկում է sense 1 2, առաջի կեսում, երկրորդ կեսում 2, չէ 3 4 5 6, երկրորդ կեսը երկու անգամ ոնց որ երկու էլեմենտով ավել դառա։ Դրա համար հետևյալն ենք անում։ Երկրորդ կեսի առաջի էլեմենտը, որը 3-ն է, տեղափոխում ենք առաջի կեսից մեջ։ Ու երկրորդ կեսի այդ առաջ էլեմենտը ջջում ենք փոք ֆրոնտով։ Այսինքն քո կեսերը դառնում են 1 2 3 ու 4 5 6։ 1 2 3 4 5 6-ից դառնում են 1 2 3 4 5 6։ Իսկ բանը անել բանի հանելուց Ինչ էլեմենտ Դի բալանս բալանս երկու սարդ։ նույնը չի։ Ինչի նույնը չի, որտեղ հենց որ մենք take ենք անում, հենց որ take ենք անում, ի՞նչ է լինում։ Կամ երկրորդը մի էլեմենտ ավելի շատ մեր քան առաջին ու էլեմենտների քանակները հավասարվում են, որտեղ փոփ են անում, սոփեր են անում։ Կամ բանը իրանք ի սկզբանե հավասար քանակներ ունենք ու փոփի ժամանակ մեր մոտ երկրորդ կտորը դառնում է մի էլեմենտով ավելի քիչ, քան առաջինը։ Այդ վաղ պետք է հակառակ անենք, պետք է առաջինի վերջի էլեմենտը տեղափոխենք երկրորդի որպես առաջի էլեմենտ։ Ու ամեն բալանս երկուսին հետ անում, երկրորդի առաջի էլեմենտի տեղը դնում եմ առաջի կտորի վերջին էլեմենտը ու փարթ-1-ից փոփ-1 եմ անում։ Դա հետևյալ դեպքն է, եթե ստացել եմ օրինակ 1 2 3 մի կտորի մեջ ու 4 5 մյուսի մեջ։ Այդ ժամանակ այս գործողությունից հետո իմ մոտ կդնի 1 2 3 4 5։ Ոնց որ առաջի կտորի վերջինը գնում է նրա սկիզբ։ Ու այս նույնը պետք է կանչել բանից swap-ից հետո, որտեղ եթե swap-ը կարող լինի կամ այն ժամանակ ես որ էլի հավասար են երկու կտորներ, այդ վաղ swap-ից հետո ոչ մի բան չի փոխվում, իրանք էլի հավասար են լինում, կամ երկրորդ կեսը առաջինից մեծ է, որտեղ եթե swap հանեմ, արդեն առաջի կեսս կդառնա ավելի մեծ, քան երկրորդը։ Դրա համար էլի մի հատ բալանսավորում անում, որ իմ սա ճիշտ տեղ է։ Easy։ Ու դրանից հետո հա, ասենք որ նայում ենք main կոդին, բան չկա, ամեն գործողությունը պրոստը անում եմ ու վերջում տպում եմ։ Այսի շատ հակարել են առանձին ֆունկցիաներով, այսինքն կլասով չէ, բայց իմ կարծիքով sense կլասով ավելի հարմար է։ Մայո պրիպարսիան, կարելի է դեկելը պրոստը առանձին main-ում պահել, ֆունկցիաների փոխանցել, կամ ստեղ դաժե 0-ը ամեն ինչ գրել ու էլի լավ կներ։ Հարցեր Ինչա։ Прикольное решение։ List-ով էլ կարելի է անել, բայց դա մի քիչ ավելի դաժան է, պետք է self-defined list գրել, պահել ոնց որ pointer-ները կետերի վրա, որ swap-ի ժամանակ պետք է անել, բայց list-երը ոնց որ pointer-ները տեղերով փոխել, բայց դա մի քիչ ավելի դաժան է, չէ՞, եթե string-ով բան։ Չէ, նա այստեղ string-երով քիչ են կարող անել, որտեղ front-ը պետք ու push front-ը պետք։ Այդ հնարավորությունն այսինքն կոնկատենացիա, այսինքն Էդի օյնը։ Հա, Էլեմենտը վերջում գումարում է սկիզբը։ Ինչո՞ օյնը։ Դրա համար ոչ թե, այսինքն vector-ն ու string-ը իրար էկվիվալենտ բարդություններ ունեն, եթե մեկով չեք կարող, մյուսով չեք կարող։ Դեպքը մեզ տալիս է push front, pop front-ի հնարավորությունը։ Պլյուս ինքը մեզ իրականում մտածում եմ կարող է, չէ, map-ը օրինակի համար չէր լինի, որովհետև էլեմենտների հերթականություն բան խախտվում է։ Իրանք ասոցիատիվ կոնտեյներներ են, ասում էլեմենտների հերթականություն չկա, այստեղ պետք է որ հաջորդականությունների էլեմենտները տեղերով չփոխվեն։ Вот такие вот дела։ Հարցեր։ Այս մի բան ասում եմ, իսկ չենք կարող օրինակ երկու միզերի երկու վեկտոր պահենք, բայց համել մի հատ ոնց որ sense անում եք սկզբից ինդեքս պահենք, որ ջնջելու տեղը, ասենք, եթե երկրորդի առաջինը։ Քո ասածը circular buffer-ի գաղափարն է, էլի եմ ասում կարակ, բայց ոնց որ sense աճ ձեռով ձախակալի բռնել էլի sense։ Իսկ թեմատեղ կարող swap մի քանի տիրել swap-երի կանչերը բարի։ Buffer-ի գաղափարն է զուտ, pop push անելուց պրոստը պետք է նայես եթե հանկարծ բան ալում մոտդ, եթե հանկարծ չափը լցվում է բան անես, ուշեմ կարակ, բայց ինչի համար։ Այս backend բան ինչ է, backend-ը շատ հարմար կոնտեյներներ են, նրանց backend պետք են գալ, էլի։ Պրինցիպի կարաս, հա, որ Google-ը circular buffer-ի գաղափարը կա, այնպես բան, որ ինդեքսներ է պահում, start index, end index, ու իր ջնջելը ընդհանրապես start index-ը մետ առաջ է բրդում, բայց խորհուրդ չէ դա։ Давай։ Աբոնի կանչեցի, բան Python-ի լիստը որ կտրում ենք, էդի երկար ժամանակ է։ Python առհասարակ շատ դանդաղ լեզու է։ Եթե քեզ պետք է անել 10-ի 6 գործողություն,
Python-ով կարող է вообще Չէ, չէ, կանցնի, բանը օլիմպիադ, նորմալ օլիմպիադաների ժամանակ խնդիր չի լինի։ Կարելի է հասնել Python-ով սկուպքեն ունի։ Ափսոս։ Դու մի հատ ձեռք ցիոքնի, մեջ կստորի։ Լավ է։ Էլեկա, մերսի։ Դեռ արդյոք չբաստուր խփիր էլի ձեռի։ Ես չի ուզում դու ասիր։ Լիստի բաժանումը split-ը նկատի ունես, այն գործողությունը։ Որ ասենք վերջակետով գրում ենք, ասենք առաջի 5 էլեմենտներ վերց։ Դե substring vehicle-ը, substring vehicle-ը ինչքան է։ Որ ոչ մի magic չկա։ Մի խափնվեք ինչքան կարճ է գրվում, էլի։ Դա խնդիրը ըստում է բոլորը լուծել են, ճիշտ է։ Դա մարդու չի լուծել, standing։ Դա սաղ են արի չկանգնենք էլ։ Չէ, մարդկա որ ուզում ադենք։ Դեն պրոստ ասում էր այն է հեմի շախմատի վանդակ եմ տալի, ինձ ասեք քանի հատ սև վանդակ կա մեջը, եթե այս ձախ ներքևինը սև է, կեսն է։ Ընդհանրապես կեսն է։ Այն անգամ m կես ու եթե այն անգամ m կենտ է, մի հատ է գումարած 1։ Կարամ կոդը ցույց տամ, շատ հաճելի կոդ է, ես սիրում եմ կարճ կոդեր։ Python-ից կոդ է բացի կարճ կոդը։ Հիմա ավելի կարճ է։ Նու վերևին գրում նրա հաշվի։ Դե հիմա։ View Հիմա կոմենտը հաշվառած ավելի կարճ։ Այսքան բան։ Կարելի է изначально մի տողի վրա գրել C++։ Սա։ Շատ ես խոսում, շատ։ Мы все знают толку извращения, հա, լրիվ։ Այսքան բան։ Include-ները ոնց էր մի տողով գրելու, գնա գրի արի ցույց տուր։ Չինում, չէ՞, ոնց է include-ը։ Չկա ինչ-որ ձև։ Вообще, Դա խափես կերցնես, բայց պետք չի։ Ոչա, պետք չի։ Շոտ կես տորակես դնես Այս էլ հաջորդ խնդրի լուծման կեսն է, որը որ ես գրեցի, տեսա երկար է, ասի լավ, հետո կգրեմ։ Պեշե գոնկա։ Զզվելի խնդիր, ատելով ատում են սենց խնդիրները։ Ուզում ես ես ասեմ, թե լավ ասեմ։ Ես ինքս ասում եմ ձեզ շախմատի տախտակի վրա arbitrary տեղերում arbitrary-ին կամայական երկու կետում միած սպիտակ պեշկա եմ տալի միած սև, ինձ ասեք ով է կրում։ Եթե երկուսը լավ խաղան։ Կամ նիչե։ Այս խնդիրը կարելի է գրել տենց դաֆիգայի բոլշը if else-երով, այսինքն նայեք իրանք նույն տողի վրա են, եթե նույն տողի վրա է սպիտակը սևի դեմն է, թե սպիտակը սևի հետևն է, թե սպիտակը սևի հետևն է, ով է առաջինը հասնում։ Ոչ մի միացած դաժան բան, կամ կարելի է գրել ռեկուրսիվ։ Այսինքն կոպիտ ասած իմպլեմենտացնեի։ Այս դաժան ռեկուրսիվ գրելուց պետք է մի քանի բան նկատենք, երբ արժիվան շեշտել, էլի։ Նախ, եթե իրանք այն դեպքը եկեք մի քանի դեպք դառնանք, ես որ իրանք եթե իրանք նույն տողի վրա են, նույն գծի վրա են, հայ նույն ուղղաձիգ են հայրը ոնց ասած դեպի իրար են քայլում կոպիտ ասած ապա դա անպայման ի՞նչ է եթե իրանք դեպի իրար են քայլում եթե իրանք այսպես են սկզբանե սկսում որ իրար հետ չեն կարող հատվեն այսինքն սպիտակը ավելի մեծ y ունի քան սևը այդ պարագայում կկրեն որ ավելի շուտ կհասնի վերջին մեկ էլ եթե միակ հետաքրքիր դեպքերը դա մեկ էլ մյուս հետաքրքիր դեպքերն է որ իրանք գտնվում են իրար հարևան տողերի վրա Եթե իրենք իր հարևան տողերի վրա են գտնում, ապա անպայման մեկը մյուսին ուտելու է, էլի։ Դու անպայման կարող չուտի, բայց լուրջ ուտի։ Հա, բայց այդ ժամանակ այսինքն միակ միջայի դեպքերն է, որ իրենք գտնում են նույն տողի վրացից։ Ու իրար հələ չեն անցել։ Ի սկզբանե։ Հիմա որ նայենք այդ առաջին кейսը էդի է, որ x1-ը հավասար x2, իմը ոնց որ x-ը այս բանը հորիզոնականն է, y-ը վերտիկալ է։ Սպիտակը սկսում է բանը y-ը 0-ից կոպիտ ասած դեպի վերև է բարձրանում իր y-ը, բանը իմ սարքածու Իսկ սևի y-ը սկսում է վերևից ու իջնում է դեպի ներքև, այսինքն ամենքանի կարակ չանա։ Սկզբնական դեպքը դա է, երկրորդը որն է, որ win։ Սրանք ասում եմ, չէ, պարտադիր է, իմ մոտ ես բանը չեմ դիտարկում այն քայլը, որ ինքը քայլով հասնում կրում։ Ես ասում եմ, եթե սևը կամ սպիտակը, եկեք առաջինն ենք, ասում եմ, եթե սևի քայլն է, բայց սպիտակը, հա, մեկ էլ ասում եմ, եթե իրար չեն ուտում, որ առաջինը դամկա մտավ կրում է, էլի։ Հիմա եթե սևը Սերի քայլն է, բայց սպիտակը դամկա է մտել, ես ինձ պրոստը սահմաններից դուրս գալու հաշվի չեմ արել, դրա համար մեծ կամ հավասար 7 է։ Տախտակը պարզա 0-ից 7 է գնում, էլի, եթե բոլոր ուտքերն են։ Ասում եմ, որ անպայման սպիտակն է գնում, էլի։ Ես սենց եմ գրել, որ հաշվի չառնեմ հետո, որ հիմա սպիտակով խաղամ դաշտը անցնեմ, կկրեմ թե չէ, այդ кейսը հաշվի չառնելու համար որոշել եմ հաջորդի քայլին էդի ոնց որ ստուգեմ։ Ու նույնը սպիտակի համար, եթե սպիտակի քայլն է, բայց սևը ուժը 0-ն անցել է կամ 0-ի վրա է,
Բվին։ Կամ ես չի կարող բանը փոքր լինի, խափեցի, ուրեմն կրում է սև։ Ես Հակառակը չպիտի լինի։ ինչ։ Հակառակը չպիտի լինի, որ եթե հիմա սևի հերթնա ու Եթե սևի հերթնա ու սպիտակը արդեն հասնոտել է դամկա։ Նախորդ քայլի մտել է դամկա, ով է կրում։ Ուրեմն սպիտակը արդեն կրել է։ Հիմնականում միքայինը որ սպիտակը մտել է դամկա։ Ահա, օքեյ, ես խառնել։ Ոնց ես ոչ թե բան եմ արել սպիտակով քայլեմ ու նոր եմ ստուգել ինքը կրելա թե չէ, այլ սևի քայլի վաղտ եմ ստուգում, սևը իմաստունի խաղա թե չէ, էլի իմ հարմարության համար է։ Okay. Այս VW-ին մեկ էլ drone իրանք ինամներ են։ Ով չգիտի ինամ ինչա, պատկասեք, եթե պրոստը տեսլիկը կոնստանտ փոփոխական եք հայտարարում, տարբեր արժեքներով տալով, ոնց որ մեկը 1, մեկը 2, մեկը 3, պրոստը հարմարա, որ ասած ինչ-որ անուններ եք տալի, իրենց հետ աշխատում եք, էլի։ Կտած որ պետք է համարակալել ինչ-որ բան, բայց իմաստալի ծանումներով, դրա մասին ոնց որ էլի ասել էին, right, նայեք, եթե ուղղությունները չէ, կարող պահեք 0, 1, 2, 3 կամ իրենց տակ right, left, Ուբդովներ։ Էսի որտեղ է։ Էսի այն դեպքն է, եթե up 6 x հավասար 1 նշանակում է իրանք իրար հարևան տողերի վրա են։ Okay, էսա կարող ուտոցի գնալու դասը։ Ու y1 + y1 + 1-ը հավասար y2, այսինքն իրանք հենց պեշիկից մեկը մյուսին կարա ուտի, էլի, այն պահն է, որ էսա մեկը մյուսին ուտելու է։ Կախված ում քայլն է այդ բանը, եթե սևի քայլը սևն է կրում, ուրեմն ուտում կրում է, եթե սպիտակի քայլը սպիտակը կուտի կկրի։ Այս էլ դրանց բան է, որ մասնակի բարձ դեպք է։ Արդեն մնում է հիմնական սիմուլյացիան, այսինքն սիմուլյացիան ինչ ասել իրենից ներկայացնում, եկան benchmarking-ի պես մի բան է, մնացած դեպքերի համար։ Ասում եմ, եթե սպիտակի քայլն է, ու սպիտակը գտնվում է մեկ position-ը որն է։ Դա այն ոնց որ երկրորդ տողն է, որտեղ ասեն շախմատը որ դասավորում եք, պեշկեքը լինում է։ Մենք բոլորը գիտենք, որ պեշկեքը այդտեղ գտնվելու դեպքում կարող են միանգամից երկու քայլ անել, չէ՞։ Տենց բան կա մավ շախմատի մեջ, այդ դեպքը ստեղ եկա ու էլի պետք է հաշվի առնել։ Դրա համար ասում եմ, եթե դու գտնվում ես մեկ position-ում եւ կարող ես երկու քայլով հաղթի, այսինքն ռեկուրսիվ ֆունկցիան կարողացած երկու տեղ գնացուց քայլը փոխանցված սենին, եթե ինքը կարող է հաղթի, ասում եմ, օքեյ, ուրեմն ասում եմ հաղթող ստրատեգիա։ Հակառակ դեպքում սպիտակի քայլը պետք է մի հատ քայլի, անկախ նրանից ինքը կրվում է թե ինչ է լինում, այդ արդյունք էլի, այսինքն քանի որ ինքը փորձելու է խաղալ օպտիմալ, եթե ինքը կարողանա կրի, ուրեմն ինքը հաստատ կկրի, էլի, այս ֆունկցիան կվերադառնի հաղթանակ, որտեղ ինքը բոլոր հնարավոր քայլերը դիտարկելու է։ Հետո եթե հնարավոր է նիչան կվերադառնի ու վատագույն դեպքում դաժե նիչա չի կարող նոր կվերադառնի պատմությունը։ Բայց դա դաժե նիչա չի կարող լինի, եթե չեմ սխալվում։ Քանի որ նիչայի դեպքը մենակ այնա, հենց որ իրեն գտնում են նույն գծի վրա, հա, ու դա ուժը հաշվարկած է։ Իսկ ինքը անպայման կամ հաղթում է կամ պարտվում է։ Ու նույնը սևի համար։ Եթե ինքը գտնում է սևերի այդ պեշկեքի սկսող տեղից փորձում է երկու հատով գնա, եթե կարող է կրի, ասում է կրում է, այս պրոստը քայլում է մի հատով ինչ կլինի։ Այսինքն օպտիմալ խաղի սիմուլյացիա է, հա, այստեղ բանը կոորդինատները փոխել են այնպես որ ցալ ինտեջերները դնեն, կանչել ֆունկցիան ու ապելն է, հա, էլի։ Ինձ տենց է նորմալ, ես տենց էի մտածում, տենց դիցի։ Էլի հարմարության հարց։ Այսինքն ոնց որ երկուսի համար օպտիմալ խաղ եմ սիմուլացնում։ Օպտիմալ խաղը որն է, որ այսինքն դու փորձում ես բոլոր հնարավոր ձևերով քայլել, եթե դրանից մեկը քեզ միշտ հաղթանակի է բերում, ընդունում ես էդի։ Լավ, բաղազ որն կան։ Պարզեր իդեան։ Էսի կարելի է գրել նաև if else 0, էլի շատ զզվեց։ Մի ժամ դժվար, եժում 40 ասենք անունը խոսա։ Այս շեֆությունն է զանգում էլի։ Էսի կարելի է sense if else 0 լրիվ հաշվի առնել, էլի, այսինքն գրել տենց սախ corner case-երը դիտարկելով, որ եթե երկուսն էլ քայլում են, ասենք, եթե զույգ հատարում են էսի անպայման կրում, եթե կենտ քայլ հեռավորությունն է, ուրեմն էսի է կրում, բայց տենց հա կարելի